Հասկանալի է, որ Նիկոլը հայտնվել է Տուղակում։ Եվ այդ Տուղակը, այդ Մյունխենյան Տուղակը Նիկոլի վերջն է։ Այսինքն Նիկոլը փորձում է ամեն ինչում գնալ կիսատ պրակ, ստանում է ամենադաժան հարվածները, բայց եթե ինքը ստանար այդ հարվածները, ես էլ ճիշտ ասած մի բանել ուրախ կլինեի, որ նման կերպարը, բայց դա այդ հարվածները հասցնում է մեր ամբողջ ժողովրդի, մեր ամբողջ երկրի։ Ժողովրդական խոսքով ասած դուստոսկը Էշին են ասում, արդեն այդ Էշից էլ այն կողմ է արդեն անցել ուրեմն իրավիճակը, և Նիկոլին էլ դուզ են ասում, էլ ուղիղ են ասում, էլ ոնց ասեմ։ Թուրքիան երբեք չի առաջնորդվել հուզական, լիրիկական, այդպես ուրեմն արցունքահան ինչ-որ թեմաներով, հա, բանով, հնդկական կինոներով և այլ եվ այլ, այս հնդկական կինոները Նիկոլն է երևի ժամանակ շատ նայել, այդպես էլ ուրեմն չի հասկացել, որ ինչ-ինչից է տարբերվում։ Ցավոք սրտի, սա այն ընդդիմությունը չէ, որ պետք է լիներ այսօր, որովհետև այսպիսի աղաղակող իրավիճակում, այսպիսի փոփուշ ընդդիմություն մի քիչ ճիշտ ասած ցավալի է տեսնել։